Մեկ տարի առաջ նոյեմբերին Եռակողմ հայտնի հայտարարությունից օրեր անց Մարաթոր Սուրբ Էջմիածնի հրատարակչական բաժինը ձեռնամուխ եղավ Արցախի նոր հրապարակված քարտեզներով կատարել համադրումներ եւ պարզել, թե հոգեվոր պատմական ինչ հուշարձաններ են մնալու հակառակորդի բռնազավթված տարածքներում։ Օրերս Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսի օրնությամբ Մարաթոր Սուրբ Էջմիածնի հրատարակչությունը Մարաթորի արտաքին հարաբերությունների եւ արարողակարգի բաժնի տնօրեն Տեր Նաթան Արքեպիսկոպոս Հովանիսյանի աջակցությամբ համագործակցելով Հայաստանում քարտեզների հրատարակության գործում մասնագիտացած կոլաժ հրատարակչության հետ հայկական բարեգործական ընդհանուր միության ֆինանսավորմամբ լույս է ընծայել Արցախի հոգևոր պատմական հուշարձանները խորագրով եռալեզու քարտեզ հայերեն, անգլերեն, ռուսերեն։ Այս առումով մեզ օգնության հասավ մինչ օրս տպագրված այն գրականությունը Արցախի վերաբերյալ և խորհրդային և հետխորհրդային շրջանի, որոնք ատլասներ էին, որոնք ալբոմներ էին, որոնք մենագրություններ էին, որոնք ուսումնասիրություններ էին, և դրանցից որոշներն էլ նաև քարտեզներ էին, որոնք արդեն իսկ թեկուզ փոքր տարածքի, թեկուզ մեկ վարչատարածքային միավորի համար արվել էր այն, ինչ որ մենք նախատեսում էինք անենք ամբողջ Արցախի համար։ Սկսեցինք ցուցակագրել շրջան առ շրջան, թե որ շրջանում որքան եկեղեցու մատուռ ունեն։ Բավականին բարդ գործ էր նկատի ունենալով, որ նույնիսկ մասնագիտական գրականության մեջ հաճախ հանդիպում էին նույն վանքի անվան շփոթներ, դարաշրջանի շփոթներ և նմանաբնույթ այլ տեխնիկական խնդիրներ, որոնք բարդացնում էին մեր աշխատանքը։ Սա Մարաթորի հրատարակչության առանձին քարտեզ հրատարակելու առաջին փորձառությունն է, և ներկայացված վանքերի ու եկեղեցների քանակի դրանց տեղագրման տեսանկյունից նախադեպը չունի։ Քարտեզը հեղինակել է Գրիգոր Բեկլարյանը, քարտեզագրվել են հնագույն և հին հուշարձանները, ժայռապատկերները, վանքերն ու եկեղեցիները, միջնադարյան ամրոցները, իջևանատները, կամուրջներն ու խաչքարերը։ Նշված են նաև հաղորդության ուղիներն ու բնաշխարհագրական տարերը։ Մեր նպատակն էր այս ամենը արտացոլել, այսինքն վանքերի ու եկեղեցիների անունները արտացոլել Արցախի վարչատարածքային քարտեզի վրա, որտեղ ներառված են գրեթե բոլոր Արցախի բնակավայրերը, լճերը, գետերը, ճանապարհները, և այդ ամենի ֆոնի վրա, թեկուզ և հասկանալով, որ ծանրաբեռնում ենք քարտեզը, սակայն տեղադրության համար, կողմնորոշվելու համար չափազանց կարևոր էր, որ եկեղեցիները ոչ թե բեռնաթափված քարտեզի վրա տեղադրվեին, բնականաբար այդպես ավելի տեսանելի կլիներ քարտեզից օգտվելու պարագային, բայց մեր նպատակը վարչատարածքային քարտեզի վրա տեղադրելն էր, որպեսզի բնակավայրերի հետ նաև Երևան եկեղեցիները։ Քարտեզները բացառիկ են նաև սահմանագծման տեսանկյունից, քանի որ 3 տարբեր գծագրումով նշված են Արցախի, Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի և 2020 թվականին ադրբեջանական զինված ուժերի կողմից բռնազավթված տարածքների սահմանները, որի միջոցով հնարավոր է հստակ տեղորոշել այն վանքերը, եկեղեցիները և հոգևոր պատմամշակութային նշանակության հուշարձանները, որոնք մնացել են գերության մեջ։ Քարտեզագրության աշխատանքներին զուգահեռ Տեր Արարատ Քահանապողոսյանը և Արփինե Չանթիկյանը հեղինակել են նաև կրոնական ազատության կոպիտ ոտնահարումների մասին գիտական հոդված, որում վկայակոչվում է նաև ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի 75-րդ նիստում 2020 թվականի դեկտեմբերի 16-ին ընդունված բանաձևը։ Մասնավորապես բանաձևը նշում է, որ դատապարտում է կրոնական ատելության ցանկացած քարոշություն, որը հրահրում է խտրականություն, թշնամանք, կամ բռնություն, լինի դա տպագիր, տեսալսողական, էլեկտրոնային կամ լրատվության որևէ այլ միջոցների օգտագործմամբ։ 44-օրյա պատերազմից հետո ադրբեջանցիները գետնին են հավասարեցրել Մեխակավանի զորավոր Սուրբ Աստվածածին հայկական եկեղեցին, ավերել են Շուշիի Սուրբ Հովանես Մկրտիչ Կանաչջամ եկեղեցին, Մատաղիսի Սուրբ Եղիշե եկեղեցին և այլն։ Դեռ պատերազմի ժամանակ էին ադրբեջանական զինվորականները հրապարակել տեսանյութեր, որոնցում երևում է, թե ինչպիսի վանդալիզմի են ենթարկում հայկական եկեղեցիները։ Այս քարտեզը նաև միջազգային հանրությանն է ուղված, որպեսզի ևս մեկ անգամ ապացուցվի, որ Արցախի տարածքը բնիկ հայկական էր, որոնք լցված են հայ առաքելական Սուրբ Եկեղեցու բազմաթիվ տասնյակ հարյուրավոր սրբատեղիներով, դրանք ունեն իրենց
պատմական վկայությունները, դրանք անհերքելի են, և այս քարտեզը ևս մեկ անգամ համալիր կերպով մեկ էջի շրջանակներում գալիս է վկայելու և միջազգային հանրությանը ասելու, որ պարտավորություն ունեն ամենքը պահելու, պաշտպանելու այս մշակութային կոթողները, որոնք միայն, ոչ միայն հայ իրականության մեջ ունեն իրենց կրոնամշակութային արժեք, այլ նաև համաշխարհային գանձարանի անդաստանում կարևոր մշակութային կոթողներ են, որոնք վկայություն են հայկական հետքի և հայ եկեղեցու քրիստոնեական հետքերն են պատմական մեր Արցախ ուտիկ նահանգների վրա։ Նշենք նաև, որ Մարաթոր Սուրբ Էջմիածնի Մատենադարանի ընթերցասրահում Արցախի մասին թեմատիկ տարբեր քարտեզներ և գրքեր ներկայացված են առանձին գրադարակով, որը հասանելի է բոլոր հետազոտողների համար։ Զարա Ղազարյան, Տիգրան Մինասյան, Եկեղեցական Կյանք։